Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Ողջույն, ես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի ուղիղ եթերում շարունակում ենք խոսել առաջնային իմաստին։ Միրզյանը Բրյուսելում էր, մասնակցում էր Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի նախագահության պանսկաս ֆորարդ գործնախարարների խորհրդի նիստին, նաև արաբելյան գործընկերության շրջանակներում։ Նիստին ինքը այս հավաքի շրջանակներում հասցրել է հանդիպել Եվրոպական Միության հարաբերության և ֆոնդլայնման հարցերով բարձր հանձնակատար Օլիվե Վարհելին, քննարկելու Հայաստանի հետ էներգետիկ համագործակցության մի շարք հարցեր, զրուցել է Լիտվայի արտգործնախարարի հետ, ներողություն եմ խնդրում։ Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի ձևաչափով հանդիպմանը Հայաստանի արտաքին գործերի նախարար Միրզոյանը հանգամարալիս ներկայացրել է Հայաստան-Եվրամիություն գործընկերության ընթացիկ ծրագրերը, հետագա անդլայնման ու խորացման ուղղված հարցեր, ինչպես նաև տարածաշրջանում հարատև կայունության և խաղաղության հաստատման Հայաստանի տեսլականը։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի արտգործնախարարությունը։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների ընթացն ու ձեռքբերումները, անդրադարձ է կատարել Հայաստան-Եվրամիություն քաղաքական ու անվտանգային երկխոսության մի շարք առանցքային հարցերի, այդ թվում Հայաստանում-Եվրամիության մշտադիտարկման առաքելությանը։ Ստիս անչափ կարևոր հանդիպում ունեցել Հունաստանի արտգործնախարարի հետ, որը մոտ ժամանակներս հայտարարել է պատրաստում է այցելել Հայաստան։ Միրզոյանը վերջինիս հետ քննարկել է երկկողմ օրակարգի ընդլայնմանը, մարդկանց միջև շփումների անվտանգության հարցերի շուրջ և անվտանգությանը վերաբերող հարցեր, ապա հանդիպել է արդեն Լատվիայի արտգործնախարարին։ Միրզոյանը իհարկե հանդիպել է բարեկամ Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնային, սակայն առավել ուշագրավ էր Ուկրաինայի արտգործնախարար Կուլեբայի հետ հանդիպումը, որը ավանդաբար եղել է բոլորի ուշադրության կենտրոնում։ Նրա հետ հանդիպել է նաև Ադրբեջանի արտգործնախարար Բայրամը, որը ի դեպ երկել է նույն տեղում, նույն երկը, բայց արդեն այս հարթակում իբրև Բաքուն խաղաղություն է ուզում ու կրկին շրջանառել է վերջերս դաշնետվածային օրակարգը, որ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է շարունակեն աշխատել երկկողմ մակարդակում։ Բաքվի նպատակն է ամենքերպ մնալ Հայաստանի հետ միայնակ, քանի որ այս պարագայում ճնշումներ բանեցնել, ստանալ ավելյալ դիվիդենդներ, անհամեմատ ավելի դյուրին է լինելու, ու արդեն հստակ է, որ Վաշինգտոնում հանդիպում անցկացնելու պայմանավորվածությունը ձեռք է բերվել բացառապես ամենի շատ Ամերիկայի Միացյալ Նահանգներին հունի չատ չհանելու համար, սակայն թե ինչ ընթացք կունենա այս պայմանավորվածությունը, եվս դեռևս պարզ չէ, ճիշտ այնպես, ինչպես պարզ չէ, թե երբ են վերադառնալու հայ ռազմագերիները։ Բարձրաստիճան չինովնիկները ուղղակի հույս են ի դեպ գերիների թեմայով հայտնում, որ դա տեղի կունենա մոտ ապագայում, բայց հստակ ժամկետներ չեն նշվում։ Ինչև է դառնալով Միրզոյան Կուլեբա հանդիպմանը, դրա ընթացքում զրուցակիցները մտքեր են փոխանակել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերում երկկողմ համագործակցության, ինչպես նաև Արաֆային Կովկասում տարածաշրջանային հարցերի շուրջ։ Մեծ հաղորդագրություն չկա այս հանդիպումից, տպավորություն է, որ օրակարգ չկա պարզապես Կիևի և Երևանի միջև, հետևապես քննարկելու կամ հայտարարելու շատ բան էլ չկա, կամ էլ հայկական կողմը պարզապես փորձում է շատ զուսպ լինել մի հերթական անգամ չջղազեկելու Մոսկվայի գործընկերներին։ Ինչևէ, ամեն դեպքում Արադ Միրզոյանը ներկայացրել է Կուլեբային Հայաստանի կառավարության կողմից մշակված, այսպես կոչված խաղաղության խաչմերուկ ծրագիր ամփոփելով։ Միրզոյանը արևելյան գործընկերության շրջանակներում հանդիպման ժամանակ ասել է ամենակարևոր հայտարարությունները։ Ասել է, մենք հանձնարու ենք ոչ միայն շարունակել այս ճանապարհը, այն է երևի դեպի Եվրոպա, այլև այնքան մոտենալ Եվրոպական Միությանը, որքանով Եվրոպական Միությունը դա հնարավոր կհամարի։ Ասել է, թե Երևանը գնդակը նետել է Եվրամիության դաշտ, հայտարարելով, որ Հայաստանը պատրաստ է մերձեցմանը։ Կա ռազմավարություն, թե մենք գնում ենք ուղղակի հոսանքի ուղղությամբ, քննարկելու եմ քաղաքագետ Արմեն Հովանիսյանի հետ տեսակապի միջոցով։ Պարոն Հովանիսյան, բարի երեկո, շնորհակալ եմ, որ ժամանակ եկաք։ Միացաք, Հայաստանում շատ են քննարկումները այն մասով, թե արդյոք իրականում կա ռազմավարություն Հայաստան-Եվրամիություն փոխգործակցության մեջ, թե ամեն բան զարգանում է ըստ իրադարձությունների, որովհետև ի վերջո շատ են նաև կարծիքները, որ խաղաղասիրությունը Եվրոպայի մայնաստիճան խորացած է եղել, որ մինչև վերջ չեն հավատացել ռուսական հարձակմանը էքսպանսիային Ուկրաինայի ուղությամբ, և հիմա գնում են լուծումների, որոնք նախապես պլանավորված չեն եղել։ Հիմա մենք Հայաստանի հետ հարաբերությունները ևս դիտարկենք այդ լուծումների շրջանակներում, այս ռոպեական իրադարձություններից բխող, թե սրանք հեռահ ռազմավարություններ են եղել, որոնք մշակվել են վաղուց, և հիմա Եվրամիությունը դրանք պարզապես իրագործում։ Շնորհակալություն հարցի համար։ Նախսենք, որ պլան կա և կա ռազմավարություն, և այդ ռազմավարությունը իրականացնելու մարտավարություն,
բոլոր, այսպես ասած, եվրոպական միության կողմից կիրառվող գործիքակազմի կիրառմամբ այդ մարտավարության իրականացումը, բայց դա եվրոպական միության ծրագիր, դա արևմուտքի ծրագիրն է։ Ես ինչու եմ ասում արևմուտքի, որտեղ ակնհայտ է, որ Բայդենի ադմինիստրացիան լուրջ տարաձայնություններ հիմա եվրոպական միության հետ քաղաքական գծի հետ չունի, եւ համենայն դեպս հարավային Կովկասի հարցում իրենք լիովին համաձայնեցնում են իրենց քայլերը։ Սա նրա մասին, թե կա արդյոք ծրագիր, այո, կա ծրագիր, եւ դա եվրոպական միության ծրագիրն է հարավային Կովկաս ներթափանցելու։ Միանշանակ է, որ Վրաստանը եւ Հայաստանը դիտարկում են որպես ինտեգրման օբյեկտ իրենց տեսակետից, մեր տեսակետից իհարկե սուբյեկտ, իսկ Ադրբեջանի հետ հարաբերությունները, այսպես երկակի է մոտեցումը, մինչև պարտնորականից, մինչև բավական սառը, նույնիսկ ասեի, բախումային հարաբերություններ։ Սա եվրոպական ծրագիրն է։ Հիմա շատ հետաքրքիր հարց է, արդյոք այդ ծրագիրը կիսում է մեր կառավարությունը եւ պատրաստ է գնալ, շատ մի կողմից երկի մաստ, բայց ուղղակի պատասխան կա, եւ դուք մեջ բերեցիք դա, որ Հայաստանը պատրաստ է գնալ, մինչ եվրոպական միությունը ընկալում է այդ ընթացքը։ Հիմա մենք հասկանում ենք, որ ինչի մասին է խոսքը։ Կա պատ, որը կոչվում է ԵԱՏՄ, եւ Հայաստանը պատրաստ է գնալ, մինչեւ այդ պատը հասնելը։ Առնից որևէ խնդիր, էլի բան է, մեր կառավարությունը ասում է, որ այնինչ չի հակասում ԵԱՏՄ անդամակցությանը, մենք մեծագույն հաճույքով պատրաստ ենք անցնել եւ պատրաստ ենք գնալ եվրոպական միության ընթառաջ։ Այ ինչ կլինի դրանից հետո, երբ մենք հասնենք այդ ԵԱՏՄ-ին, արդյոք սա փորձ չի Հայաստանի կողմից փաստի առաջ դնել եվրոպացիներին եւ ասել, դե տեսեք, մենք եկանք հասանք մինչեւ այս ԵԱՏՄ պարագան, որը եւ խոչընդոտ է այս ամենի համար, հուսով եք դուք մեզնից չեք պահանջի, որ մենք լքենք, որովհետեւ դա մեծ հարված կարող է լինել Հայաստանին եւ ոչ միայն տնտեսական։ Սա է խնդիրը։ Այսօրվա դրությամբ կա դրական գործընթաց, Հայաստանը գնում է դեպի Եվրոպա, Եվրոպան արագ տեմպերով գալիս է դեպի Հայաստան, բայց մինչև երբ դա կտևի եւ երբ այդ ԵԱՏՄ կոչվող երևույթը կմսրճվի այդ հարաբերությունների մեջ, դա կարելի է կանխատեսել, որ շատ երկար չի տևի այս մեղրամիսը, եթե Հայաստանի Հանրապետությունը իր համար չընդունի որոշակի ծրագիր, որոշակի գործողությունների կամք չդերսևորի, եւ այդ խոսքը հենց ԵԱՏՄ-ի հետ հարաբերությունները պարզելու քաղաքականության մասին։ Այստեղ մի շատ կարևոր հարց ունեմ, մենք սա չենք դիտարկում, երևի թե Հայաստանի Հանրապետության որպես քաղաքական պետության ոչ այնքան երկար կյանք ունենալու հետևանքն է, ինչ տեղի կունենա, եթե ինչ որ փուլում Ռուսաստանի Դաշնությունը մտնի առևտրի մեջ Եվրոպայի հետ, ու օրինակ կրակը դադարեցնելու կամ պատերազմը դադարեցնելու դիմաց պահանջի չմտնել են գոտիներ, որոնք ինքը վերջին 100 տարվա ընթացքում համարել է իր բացառիկ ազդեցության գոտի հայտուն։ Այսինքն արևմուտքի չմտնելը, օրինակ ուկրաինական, հա, եւ ուկրաինական ճակատում որոշակի զիջումների գնալով պայմանավորվածության կա, որ այ սրանից հետո եկեք այսպես պայմանավորվենք, հարավային Կովկասում մենք մենում ենք մերոնցով, իսկ դուք ձեր Ուկրաինան վերցնում եք, ոնց ուզում դասավորում եք, ինչ ուզում անում եք։ Չի կարող արդյոք հարավային Կովկասը դառնալ առևտրի առարկա ուկրաինական կոնտեքստում։ Նայեք, եկեք մի քանի տարի ընթամենը հետ գնանք, պետք չէ շատ մեծ էքսկուրսներ անել։ Երբ որ եվրոպական միությունը, ՆԱՏՕ-ն, Միացյալ Նահանգները, ինչպես ընդունված ասել կոլեկտիվ արևմուտքը, հարց դրեց, որ էքսկլյուզիվ իրավունքների դարաշրջանը անցել է, որ որևէ երկիր իր սուվերեն տարածքից դուրս էքսկլյուզիվ իրավունքներ չի կարող ունենալ, Ռուսաստանի Դաշնությունը դա անկալեց շատ ցավոտ, եւ ռեակցիան շատ ցավոտ էր, եւ ուկրաինական պատերազմ է դա մասնավորապես, եւ 44-օրյա պատերազմը որպես ուկրաինական պատերազմի
նախապատրաստում ինչ-որ չափով։ Եվ հայտնի հոդվածը կա Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի, որտեղ նա բողոքում է, ասում է, որ այդ որոշումը, որ մեզ ուզում եք զրկել մեր էքսկլյուզիվ իրավունքներից պոստսովետական տարածքում, դա սխալ որոշում է, դա անարդար որոշում է, բայց մենք կարող ենք դրա հետ համակերպել, եթե դուք ընդունեք մեր էքսկլյուզիվ իրավունքները միմիայն Ուկրաինայի վրա, տեսնեք հակառակ գործընթացն է, այսինքն Ուկրաինան տվեք մեզ, Կովկաս, այնտեղ կենտրոնական Ասիա եւ այլն, այդտեղ արդեն մենք որևէ բացակայում։ Մաներ մուներները մեզ չեն հետաքրքրի։ Խոշորը տվեք մեզ, բայց Ուկրաինան տվեք, Ուկրաինան չստացան եւ տեսնում եք հիմա ինչ է կատարվում։ Սա աշխարհի, արեմտյան աշխարհի միանշանակ պատասխանն է, որ այդպես լինել այսուհետ չի կարող։ Ռուսաստանի տեսակետից տալով արևելյան Եվրոպան, տալով Բալթյան երկրները եւ մասնակի ազատություն տալով Հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի երկրների, իրենք առանձինը շատ մեծ զոհ են գնացել։ Եվ հիմա փաստորեն եւ երիտասարդ այդ գնահատականը ճիշտ է, շարունակվում է սովետական միության փլուզումը, սա հաջորդ փուլն է, երբ սովետական հանրապետությունները նախքին ընդհանրապես փոխվում են Ռուսաստանից, դառնալով այս կամ այն երկրի ազդեցության տակ մտնելով կամ ինքնուրույնություն մեծ աստիճան ստանալով կամ համատեղելով եւ նաեւ նա։ Եվ Ռուսաստանը դառնում է պարզապես տարածաշրջանային խոշոր երկիր, միջուկային եւ այլ։ Տարածաշրջանային տերություն, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին ղեկավարը։ Այո, անշուշտ։ Եվ նայեք ինչ է կատարվում, ինչ որ դուք ասում եք, հիմա փաստորեն այս իրավիճակի 180 աստիճան շրջել է նշանակում։ Սա նշանակում է, որ արևմուտքը ասում է հակառակն են կանում, դու միայն Ուկրաինան ես ուզում, Ուկրաինայից դուրս ես գալիս ընդհանրապես, եւ խոսքը չի կարող գնալ մասնակի զիջումների մասին, ընդհանրապես դուրս ես գալիս Ուկրաինայից, իսկ Հարավային Կովկասում քո հատուկ ինչ որ էքսկլյուզիվ իրավունքներ մենք կարող ենք ճանաչել։ Տեսականորեն մերժել այսպիսի հնարավորություն չի կարելի, բայց ես այն համարում եմ շատ քիչ հավանական։ Նաև այն պատճառով, որ Ռուսաստանը այս պատերազմի ընթացքում այնքան է թուլացել տնտեսական չափորոշիչներով, տեխնոլոգիական չափորոշիչներով, աշխարհում ազդեցության չափորոշիչով, որ նույնիսկ այն տարածքներում, որտեղ նա ավանդաբար ուժեղ է, Հարավային Կովկասը դիցուկ, չի կարողանում ինքնուրույն իրականացնել այդ գործառույթները, եւ օրինակի համար գտել է Թուրքիայի նման պարտներ իր համար, եւ Թուրքիայի հետ է փաստորեն Իրանի Թուրքիայի նման պարտներ, այսինքն այստեղ Իրանը ուշնի ասած, չեն պլանավորել Իրանը, շատ լավ ասեցիք, նայեք, իրենք պլանավորել էին, որ Թուրքիայի հետ էս տարածաշրջանը բաժանում ենք, դերերը բաժանում ենք, իհարկե ռուսները հասկանում են եւ Թուրքիան հասկանում է, որ օբյեկտիվորեն Թուրքիայի դերը անընդհատ աճելու է, իսկ Ռուսաստանն անընդհատ իջնելու է, բայց նրանք դրա հետ էլ համաձայնվեցին եւ դա ուժեղության նշան չէ, այլ թուլության նշան է, բայց Իրանի գործոնը էստեղ ավելի զավեշտալի, այսինքն այնքան վատ էին Ռուսաստանի գործերը Ուկրաինական ճակատում, որ այդ հարաբերական աջակցությունը Իրանի կողմից շահիդների եւ այլն եւ այլն այնքան դարավ սկզբունքային, որ արդեն Իրանը սկսեց պայմաններ թելադրել եւ պահանջեց, որպեսի այդ սեղանին նաեւ նստեցնեն իրեն, ոչ թե որպես հարսանեկան գեներալ, ինչպես Էրդողանը եւ Պուտինը պլանավորել էին առաջին անգամ 3 գումարած 3-ի հարցը բարձրացնելով, այլ իրապես կարևոր ձայնով, եւ Ռուսաստանը դրան էլ համաձայնվեց։ Եվ սա նշանակում է, որ այն թուլացող երկիր է, եւ դուք երբ որ այդպես հարցադրում եք անո, հարց է ցակում, իսկ այդ կտորները, որ իրեն այսպես ասած թողեն, ինքը ի վիճակի է մարսել, իսկ եթե ինքը դա պետք է տա Թուրքիային եւ Իրանին, ինչ է արևմուտքը Թուրքիայի եւ Իրանի տեղը չգիտի, կամ արևմուտքը չգիտի ինչ անել այս տարածաշրջանների հետ,
կամ Չինաստանը չգիտի կենտրոնական Ասիայի հետ ինչ անել։ Այնպես որ ես կարծում եմ, որ շատ քիչ հավանական է այդ սցենարը, բացառել չեմ կարող, բայց ես չեմ տեսնում պոտենցիալ Ռուսաստանի կողմից ոչ ուկրաինական ճակատում, ոչ էլ որպես պետականություն մոտակա տարիներին։ Ինչ ակնկալել Եվրամիության հետ ամեն դեպքում հարաբերությունները խորացնելով այն, որ 209 դիտորդների թիվը ավելանալու է Հայաստանի Հանրապետությունում, սա արդեն խոսում է Եվրամիության ոչ միայն քաղաքական դիրքերի խորացման մասին, այլ նաև ֆիզիկական ներկայության, որտեղ բացառապես այդ դեպքում է հնարավորություն ունենում նոր մարդկանց ներդնելու։ Ըստ ձեզ, ինչպես Միրզոյանը հնչեցրեց, որքան հեռուն կարող է գնալ Եվրամիությունը այս պարագայում, մենք ինչ ասել ենք, Եվրամիությունը միանշանակ է պատկերացնում է Վրաստանը եւ Հայաստանը որպես Եվրամիության մաս, ինչ որ տեսանելի ապագայում, իհարկե դա մեկ օրվա քայլ չէ, դուք հասկանում եք ինչպես ընկալումը, կոպիտ ասած կներեք համեմատության համար, բայց բանակային փորձեմ տերմինոլոգիա օգտագործել, ասենք կոչումը բարձացվում է Վրաստանի, պաշտոնը բարձացվում է, ուղղակի Հայաստանի պաշտոնն էլ է բարձացվում, առնվազն մինչև ասոցիացիա, լիարժեք անդամ է առնում Վրաստանը, իհարկե դա մեկ օրվա հարց չէ, բայց դարմել է արժեք անդամ, ուրեմն Հայաստանը առնվազն կարող է լինել թեկնածու, այստեղ նեղանալու մենք տեղ չունենք, մենք ուշ ենք միացել այդ գործընթացին, շուտ միանայինք, ես համոզված եմ, որ մենք Վրաստանի շուտ այդ հարցերը կլուծենք ամբողջ մեր պոտենցիալով, այսօր այդպիսին է իրավիճակը, իրենք պատկերացնում են Հարավային Կովկասը որպես ընդլայնված Եվրոպայի մաս, սա ակնհայտ է, սա միանշանակ է, դրա դեմ հանդես են գալիս միայն այսպես կոչված եվրոսկեպտիկները եւ եվրորեալիստները, որոնք որոշակի քաղաքական ազդեցություն ունեն եվրոպական միության երկրներում եւ եվրոպական միությունում, պետք է ասել, որ իրենց փաստարկները հաճախ բավական բանական են, այնպես չի, որ ինչ-որ իրենք ասում են ամեն ինչ սխալ է, երբ որ քննադատում են եվրոբյուրոկրատիան, քննադատում են ինքնիշխանությունը, երկրների սահմանափակումը, չեն ընդունում ֆեդերալիզացիան, այսպես ասած Եվրոպայի, բայց եւ պետք է հասկանալ, որ իրենց փաստարկները Հայաստանի դեմ չեն, իրենց փաստարկները ընդհանուր են, կարևորը որ եվրոֆեդերալիստական մեծամասնությունը, այն է ԵԺԿ, սոցիալ-դեմոկրատներ և լիբերալներ, այսպես կոչված Renew Europe, նորացված Եվրոպա, նորաց, դա լիբերալներն է, միասին, իսկ միասին իրենք երկու երրորդն են և ավել պարլամենտում, կոլեկտիվ որոշում են կայացրել, որ Հայաստանը և Վրաստանը պետք է գնան այդ ճանապարհով և իրենք պետք է դրան նպաստեն, սա շատ կարևոր որոշում է, եւ Հայաստանի Հանրապետությունը իր կողմից հայտնել է, որ մինչեւ որոշակի շրջան, ես համոզված եմ, որ նկատի ունեն մինչեւ ուղղակի կոնֆլիկտ Ռուսաստանի հետ, Հայաստանը պատրաստ է գնալ այդ ճանապարհով, բայց ինչու է այդ փաստարկը հայկական կողմի թույլ, մենք այդպիսի փորձ ունենք, մենք ասոցացվում ենք Եվրոպայի հետ, մինչև եղավ այդ չարաբաստիկ սեպտեմբերի 3-ը, երբ կոնֆլիկտ սկսվեց Ռուսաստանի Դաշնության հետ, որը 24 ժամվա ընթացքում որոշվեց հոգուտ Ռուսաստանի Դաշնության, բնականաբար։ Այսինքն, եթե մենք այդպես ենք հարցը դնում, մենք մեզ դատապարտում ենք լուրջ խնդիրների հայ-եվրոպական, այսպես ասած, Հայաստան-Եվրոպական հարաբերություններում։ Սա սխալ մոտեցում է, եւ մեր կառավարությունը պետք է միանշանակ ընտրի Եվրամիության եվրաինտեգրման, իսկ ավելի լայն եվրաատլանտյան ինտեգրման ճանապարհը, եւ երաշխիքներ ստանալով իհարկե Եվրոպական միությունից, Միացյալ Նահանգներից, ՆԱՏՕ-ից, որ այդ անցումային շրջանում անակնկալները կբացառվեն եւ Ռուսաստանի կողմից, եւ Ադրբեջանի կողմից, եւ Թուրքիայի կողմից։
Այնինչ ակնկալել արդեն Թուրքիայի կողմից, ինչպիսի քաղաքականություն ակնկալել, վերջին երկու հայտարարությունների շրջանակներում խոսում էր այն մասին, նախ աննախադեպ էր թվականակը բոլոր հայտարարությունների և ողջույնների, որոնք հնչեցին Հայաստան, Ադրբեջան այս համատեղ հայտարարության շրջանակներում։ Ինչի մասին է սա խոսում, արդյոք բոլորը ձգտում էին հենց այս տեսակ համաձայնության կամ երկկողմ բանակցությունների անցնելու հայկական և ադրբեջանական կողմի, ի վերջո, այսպես ասենք, հակելու ես կոնֆլիկտի էջը և փորձելու ազատվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ բոլոր քննարկումներից, համարելով այն իրապես փակված։ Նայեք ինչն է հետաքրքիր։ Թուրքիան, լինելով ասոցացված անդամ Եվրամիության և ձգտելով, դեռ պաշտոնապես ձգտելով Եվրամիության անդամ դառնալ, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիա, փաստորեն հանդես է գալիս հարավային Կովկասը ՆԱՏՕ-ի և Եվրամիության ընդլայնումից զերծ պայելու օգտին։ Այդ ամբողջ 3+3 գաղափարախոսությունը դա հակաարևմտյան, հականատոյական և հակաեվրոպական աստղահայացք է և ծնագիր է։ Ինչու է դարվում, որտև 90-ական թվականներին 23-րդ տարի, և որ սովետական միության փլուզումը իրականացվեց, և որ պարզ դարձավ, որ որոշ հանրապետություններ, ինչպիսին օրինակ Հայաստանը, Վրաստանը, օբյեկտիվորեն կձգտեն եվրոպական ինտեգրացիայի, իրենց մշակույթից ելնելով, իրենց պատմությունից, իրենց այսպես քաղաքակրթական պատկանելությունից նաև ելնելով, ապա պայման դրվեց, որ քանի որ Եվրամիությունը դեռ իմչալուց այսքան ժամանակ է անցել, Եվրամիությունը նույնպես չկատարելագործվում է, այն ժամանակ դեռ ուրիշ էր, շատ տարբերվում էր այսօրվա Եվրամիությունից, չունի այդ լծակները դա իրականացնելու, բայց կա արևմուտքի լավ դաշնակից Թուրքիան, հավատարիմ քեմալական արժեքներով ապրող, ՆԱՏՕ-ի լավագույն անդամներից մեկը, երկրորդ բանակը Միացյալ Նահանգներից հետո, չէ՞, եւ այլն, որ Թուրքիան կարող է դառնալ պրոքսի, այսինքն այն ժամանակ այդ եվրոինտեգրումը փաստորեն նշանակում էր այս կամ այն չափով ինտեգրում Թուրքիայի Հանրապետության հետ, ինչը և Հայաստանին առաջացրեց դվզում, բողոք և փաստորեն ինչ-որ չափով վարկաբեկեց արևմտյան ինտեգրման գաղափարը, որը հնարավորություն տվեց Ռուսաստանին ավելի հեշտ մեզ պաստորեն զրկել ինքնիշխանությունից և դարձնել կցորդ իր պետություն։ Այսօր ակնհայտ է և Եվրոպական Միության քաղաքականությունը ակնհայտորեն չի դիտարկում Թուրքիան, ոչ որպես իրական ապագա անդամ, ամեն ինչ արվում է, որպեսզի Թուրքիան չընդունվի, Եվրամիության չստանա այդ կարգավիճակը լիարժեք անդամի, ընդհանրապես դիտարկվում է որպես, եթե ոչ թշնամական, բայց ոչ բարեկամական պետություն և ռեժիմ, որը մեծ պոտենցիալ վտանգներ ունի Եվրոպական Միության երկրների և ամբողջապես Եվրոպական Միության համար։ Միացյալ Նահանգների մոտեցումը գուցե մի քիչ ավելի չափավոր է, բայց ընդհանուր առմամբ այդ ծիրի մեջ է։ Եվ խոս գնալ չի կարող, որ Հայաստանը պիտի Թուրքիային կպնի, որպեսզի կպնի արևմուտքին։ Մեր հետ աշխատում են ուղղակի օրեն, Բորելն է մեր հետ աշխատում, եթե նկատել եք, Ժան Միշելն է մեր հետ աշխատում, մեր հետ աշխատում են հանձնաժողովների, այսինքն նախարարությունների, եթե համապենք մեր պետությունների կառուցվածքի հետ, ղեկավարների մակարդակով են մեր հետ խոսում, Եվրոպարլամենտի մակարդակով են մեր հետ խոսում, ինչու, որովհետև այդ պրոքսի դերը Թուրքիայի արդեն մոռացված է։ Եթե մեր բախտը բերեր և ասենք մենք Հունաստանի հետ հարևան լինեինք, ես համոզված եմ, որ կոչեր արվելու Հունաստանի հնարավորությունները օգտագործել Եվրոպական ինտեգրման համար որպես հարևան երկիր, մենք չունենք սահման, ցավոք Հունաստանի հետ։ Հիմա ինչ է ասում Թուրքիան, այդպես է, ուրեմն ոչ մեկ չի լինի Եվրամիության անդամ այս տարածաշրջանից, իմիջալուց նաև Վրաստանին է դա վերաբերվում, խանգարեն ինչպես կարող է, ոչ մեկ բացի ինձանից ՆԱՏՕ-ի անդամ չի լինելու, որովհետև եթե ՆԱՏՕ-ի անդամ է, ես իր վրա չեմ կարող հարձակվել, իսկ այդ երկրները պիտի անդադ վախի մեջ ապրեն, որ եթե իրենց վատ են պահում, ես իրենց պանջելու եմ, կամ ուղակի կամ իմ սատելիտ Ադրբեջանի միջոցով։
Այսինքն գնում է ռեգիոնալիզացիա, այսպես չարաբաստիկ ռեգիոնալիզացիայի քաղաքականության գլխավոր սպոնսորը Հայաստանում դա Թուրքիան է եւ Ռուսաստանն է։ Հա, բայց Փաշինյանն էլ այնպես է, որ դրան դեմ չէ, հոնույս։ Ինքը աշխարհահայացքային առումով շատ մոտ է դրան։ Միանշանակ։ Եվ ըստ որում շատ վաղուց, դեռ վարչապետ դառնալուց առաջ։ Հենց դա է հեշտացնում Թուրքիայի քաղաքականությունը Հայաստանում, որ կառավարիչը եւ նրա թիմի մի զգալի մասը, եթե ոչ մեծ մասը, այդ աշխարհայացքի կրողներն են։ Եվ հիմա ինչու այդպես ոգևորվել են, վերադառնում ձեր հարցին, որովհետև իրենք ո՞ չեն ասում, որ այդ կատարվել է Միացյալ Նահանգների ծայրահեղ ճնշման տակ։ Այդ մասը բաց են թողում։ Իրենք ասում են, որ նայեք, ուղղակի բանակցություններ են պետք։ Որ ուղղակի բանակցությունները, այսինքն ռեգիոնալ քաղաքականություն վարելը, արևմուտք ներս չթողելը շատ ավելի էֆեկտիվ է։ Եվ իրենք պատրաստ են նույնիսկ ֆորմալ ինչ-որ զիջումների գնալ։ Երբ որ զոհին պետք է թակարդ բերես, պետք է բերես ծուղակ, դու կարող ես նրան եւ համոզել, եւ պետք է ցույց տաս, որ դու ագրեսիվ չես, եւ ինչ-որ խոստումներ տալ։ Այ երբ որ զոհը հայտնվի թակարդի մեջ, իսկ մեր եւ եվրոպական միության եւ ՆԱՏՕ-ի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունների սառեցումը հենց այդ ծուղակն է լինելու, կարող ես անել ինչ ուզում ես արդեն։ Զոհը քոնն է։ Այ ինչի են ոգևորված այդ ադրբեջանական եւ թուրքական աղբյուրները եւ Հայաստանի Հանրապետության հանրության մի մասը, որը այս կամ այն կապերով, այդ կարող է զուտ աշխարհայացքային, կարող է այլ, կապված է ռուս-թուրքական այդ տանդեմի, չարաբաստիկ տանդեմի հետ։ Կտրականապես մերժելի է ռեգիոնալիզմի գաղափարախոսություն, այն վտանգավոր է, եւ այն խնդիրը իմ անձնական համոզմունքները չեն, իմ այսպես նուրբ եվրոպական բաները չեն, ճաշակները չեն, եւ որ ասենք Մոցարտի երաժշտությունը գերադասում եմ գրուկական ելևէջներից, այ երաժշտական հայտնի։ Ոչ, խնդիրը միայն դա չէ, չնայած դա էլ է կարևոր։ Ամեն ինչ քաղաքակրթական հիմք ունի աշխարհում։ Խնդիրը այն է, որ մեզ ուզում են զրկել ապագայից, եւ բոլոր նրանք, որ ասում են, որ հարևանների հետ է պետք գտնել ապագան, հաշվի առնելով, որ մեր հարևանները Թուրքիան է այնպիսին, ինչպիսին կա այսօրվա, եւ Ադրբեջանն է ինչպիսին այն կա։ Դա նույն բանն է, եթե Գերմանիայում նացիստական ռեժիմը մնար, եւ Ֆրանսիան եւ Գերմանիան բարելավեին հարաբերությունները եւ ստեղծեին եվրոպական միություն, անհնար է, չէ՞, բայց քննարկման ենթակա չէ։ Ուրիշ Գերմանիայի հետ բարելավեց հարաբերությունները Ֆրանսիան, դա արդեն ուրիշ Գերմանիա է։ Այքանի դեռ չկա ուրիշ Թուրքիա, ուրիշ Ադրբեջան, ուրեմն արևմտյան եւ հյուսիս Ատլանտյան այդ ինտեգրացիան Հայաստանի համար այլ ընտրանք չունի։ Մնացածը բոլորը մեր երեխաներին ազատություն։ Իսկ ձեզ հակադրվողները կասեին, Եվրամիությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները հերոու են։ Իսկ Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանը եւ Իրանը, ցավալիորեն նաեւ Ռուսաստանը էստեղ, եւ Նիկոլ Փաշինյանի տարածաշրջանային մասին խոսքում հենց նրա մասին էլ խոսում են։ Ես ցավում եմ, որ որոշ մարդիկ ապրելով 21-րդ դարում, 21-րդ դարում չեն ապրում։ Եվ բայց աշխարհակրությունը ու քաղաքականությունը փոխկապակցված են։ Կոմունիկատիվ պատկերացումները 21-րդ դարի չեն ընկալում, եւ իրենց պատկերացումները բխում են լավագույն դեպքում վաղ մոդեռնի 10-րդ դարի վերջ, չգիտեմ, 10-րդ դարի կես, 20-րդ դարի սկիզբ, լավագույն դեպքում, եթե ոչ շատ ավելի հին են։ Աշխարհը փոխվում է։ Երբ որ Միացյալ Նահանգները իրենց սուզանավը մոտեցնում են ծովով Թուրքիային, հայտարարում են, որ վրան կա բալիստիկ հրթիռներ, պարզապես բացի բաց հայտարարում են, ինչը շատ հազվագյուտ երևույթ է, այդպիսի բան չի արվում, բայց հայտարարում են, իսկ Բաքվում մեջլիսի մակարդակով սկսում են քննարկել, որ Բաքվում ռմբապաստարաններ պետք է կառուցվեն նույն օրերին,
apa մենք հասկանում ենք, որ ժամանակակից աշխարհը մի քիչ տեխնոլոգիապես կոմունիկատիվ առումով տարբերվում է այն աշխարից, որում հնարավոր է գտնվում է պարոն Փաշինյանը, եթե ոչ ֆիզիկապես, ապա իր գիտակցության մեջ։ Այն, որ մենք հիմա շփվում ենք տարբեր տարածքներով գտնվող ուղիղ եթերում, խոսում է նրա մասին, որ դարը փոխվում է, տեխնոլոգիան փոխում է կյանքը, ինչպես եւ 20-րդ դարում տեխնոլոգիան փոխեց մարդկանց կյանքը, 21-րդ դարի տեխնոլոգիաները փոխում են մարդկանց կյանքը։ Այդ թվում կրկնում եմ, լոգիստիկ եւ կոմունիկատիվ հնարավորությունները զարգացած երկրների առավել եւս, Ֆրանսիան զարգացած երկիր է, ուսով եմ ոչ ոք չի վիճի, Միացյալ Նահանգները զարգացած երկիր է, Գերմանիան զարգացած երկիր է, Եվրամիությունը ընդհանրապես զարգացած երկրների միավորում է, իրենց կոմունիկատիվ հնարավորությունները շատ ավելի մեծ են, քան ոմանք ընկալում են։ Առավել եւս, որ այդ ոմանց մի մասը, օրինակ, բացարձակապես դեմ չէ չինական ազդեցության ընդլայմանը հարավային Կովկասում, ինչը Չինաստանը մեր հարևանն է, քարտեզի վրա թող նայեն, թե որտեղ է Չինաստանը եւ որտեղ է Եվրոպան։ Եվ մի ընդհանուր ռեպլիկ եմ ասեմ, ինտեգրումը, եվրոինտեգրումը, ընդհանրապես արևմտյան ինտեգրումը բացարձակապես չի նշանակում զրոյական հարաբերություններ կամ թշնամական հարաբերություններ հարևանների հետ։ Դա այն ռազմաքաղաքական հիմքն է, որը կստիպի մեր հարևաններին հարգել մեզ եւ մեր հետ ունենալ խաղաղ, որոշ դեպքերում բարի դրացիական հարաբերություններ։ Ես ուզում եմ բերել շատ թարմ օրինակ՝ Թուրքիա-Հունաստան։ Այն, որ Միացյալ Նահանգները Հունաստանին զինում էին այս տարիներին, թվում է, դե զինում են, ի՞նչ կատարվում։ Ի՞նչ կա։ Բայց Էրդողանը թռնում է Հունաստան, 20-ից ավել համաձայնագիր է ստորագրում, այդ թվում նաև բարի դրացիական հարաբերությունների մասին հռչակագիր, պայմանագիր չէ, բայց հռչակագիր։ Սա ինչ է լսում, որ այն ռազմաքաղական բալանսի վրա ազդեցությունը, որ ունեցավ Արևմուտքը, ստիպեց թուրքերին ասել, որ չէ, մենք հույների հետ ուզում ենք խաղաղ ապրել։ Մեկ տարի առաջ դուք կարող եք մտնել YouTube, կարող եք որոնել որոնման համակարգերով համացանցում, իրենք ասում էին, որ դա, չգիտեմ, բան է, խավարասեր է, տարական է։ Գիշերը կգանք ձեր հետևից, ասում էին, որ հույներին պետք է զգուշ լինել, որովհետև իրենց հետևից կարող են գալ գիշերով։ Այն, որպեսի փաստորեն, որպեսի Հունաստանը եւ Թուրքիան լավ հարաբերություններ ունենան, սան պայմանագիր կնքեն, պետք էր, որ Թուրքիան հարգի հույներին, իսկ դրա համար պետք էր ռազմաքաղական բալանսի որոշակի կարգավորում։ Այնպես որ ռեգիոնալիստները հանկարծ չմեղադրեն մեզ, որ մենք դեմ ենք հարևանների հետ հարաբերությունների, պարզապես ոչ թույլի, ուզվորի, ոչնչության դիրքերից։ Պարոնության անչափ շնորհակալ եմ ես զրույցի համար, գոնե թե պարզ է դառնում, որ ռազմավարություն կա եւ գուցե հենց այդ ռազմավարությամբ էլ հիմա առաջնորդվում են Հուսամ նաեւ Հայաստանի Հանրապետությունում, Հուսամ նաեւ, որ հաջորդ անգամ հնարավորություն կունենանք հանդիպել արդեն տաղավարում, ոչ թե ուղիղ միացմամբ, մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ քաղաքագետ Արմեն Հովհաննիսյանի հետ էինք կապի դուրս եկել, նրա հետ քննարկում էինք անչափ կարևոր հարցեր, այդ թվում Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին վերաբերող, որտեղ դրանք վերջին շրջանում ակտիվություն են ցուցաբերում, մենք ակտիվ գործընթացների ենք ականատես լինում, որոնք գուցե հետագայում ինչ-ինչ դրական արդյունքների հանգեցնեն։ Իսկ մենք վերադառնանք արդեն տաղավար մյուս յուրի հետ, աներություն ուղիղ եթեր մյուս յուրի հետ զրուցելու արդեն Արցախի ուղղությամբ զարգացումների թեմայով։